Schließen! Ajo! Im Keile der Schicke, hoch zu Nummer Sineli Sisyan Siner. Քանի որ յուրաքանչյուր համայնքում ես մի փոքր անդրադարձ եմ կատարում նախորդ ամիսների արված չարվածին եւ ըստ էության հիմնականում կատարվածի մասին ենք խոսում եւ դրանով ժխտում ենք բոլոր այն չարախոսներին, ովքեր ասում են, որ նոր իշխանությունները ոչինչ չեն արել։ Միայն խոշորացված 12 համայնքներում տրամադրվել է 70 միավոր տեխնիկա, մոտավորապես 2.8 միլիոն դոլարի։ Եվ այս ծրագիրը շարունակական է լինելու, եւ առաջիկա տարիներին նախատեսվում է եւս 3 միլիոն դոլարի նմանատիպ աջակցություն խոշորացված համայնքներին։ Սրանում իհարկե մեզ օգնում են GIZ, USAID եւ շվեյցարական զարգացման գործակալությունները, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում նրանց։ Սա դրամաշնորների տեսքով մեզ տրամադրվող աջակցություն է եւ նպատակ ունի խոշորացված համայնքները տնտեսապես ավելի կայուն դարձնել։ Քանի որ խոսեցի խոշորացված համայնքների տրամադրվող օգնության մասին, անդրադառնալ նաև իր վերաբերմունքին ընդհանրապես խոշորացմանը։ Մենք ունենք խոշորացված համայնքներ, որոնք հաջողված են, եւ իհարկե ունենք նաև դեռևս արդյունքներ ցույց չտված խոշորացված համայնքներ։ Նախորդ 7 ամիսների ընթացքում ես այս խնդիրը մանրամասն ուսումնասիրել եմ եւ եզրահանգումս հետեւյալն է։ Ճիշտ վարչարարության պարագայում, միջոցների արդյունավետ ծախսման պարագայում հնարավոր է խոշորացված համայնքը դարձնել կառավարության հենարանը, ժողովրդի հենարանը, որովհետև տնտեսապես ավելի կայուն են խոշորացված համայնքները, քան ավելի փոքր եւ թույլ համայնքները, որովհետև խոշորացված համայնքներին էլ կառավարությունը ավելի մեծ դոտացիա է տրամադրում եւ 2019 թվականին կառավարության կողմից տրամադրվող դոտացիան Սյունիքի մարզում միայն ավելանալու է 445 միլիոն դրամով։ Եվ սա չի կարող արդյունավետ ծախսման պարագայում չտալ իր արդյունքները։ Այստեղ իհարկե մենք պիտի աշխատենք միասին։ Հանրությունը պիտի իր ուշադրության խոշորացույցի ներքո պահի տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը, համագործակցի մեզ հետ եւ համատեղ աշխատանքի միջոցով մենք կգրանցենք հիանալի արդյունքներ։ Այժմ ընտրությունների մասին։ Դեկտեմբերի 9-ը հեղափոխության նոր կարևոր հանգրվանն է։ Այդ օրը մենք ամրագրելու ենք ապրիլ-մայիսին կատարվածի արդյունքները։ Մենք բյուրեղացնելու ենք ապրիլ-մայիսին Հայաստանում կատարված հեղափոխության արդյունքները։ Եվ խիստ կարևոր է, որ այս ընտրությանը մենք ներկայանանք բարձր դիտարկումով Հայաստանի եւ Հայաստանի քաղաքացու առաջ ունեցած պարտքի դիտարկումով։ Մենք բոլորս պարտք ունենք մեր երկրի առաջ, մեր երեխաների առաջ, մեր երկրի ապագայի առաջ, եւ այդ ընտրությունը պիտի կատարենք խոր դիտարկումով։ Քաղաքացիական հասարակության, ժողովրդավարության հաստատման կարևոր փուլ է սա։ Եվ հորդորում եմ ձեզ ընտրություն կատարելիս առաջնորդվել ձեր խղճով եւ կամքով։ Այլևս չի կարող Հայաստանի քաղաքացին որևէ մեկի կողմից ուղղորդվել։ Մենք բռնելու ենք բոլոր այդ ձեռքերը եւ թույլ չենք տալու ճնշում գործադրել մեր քաղաքացու վրա։
Հայաստանի քաղաքացին այլևս ազատ է, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդավարական երկիր է։ Այո։ Դեկտեմբերի 9-ին բոլորիս հաջող ընտրություններ եմ մաղթում, բարօրություն և բարեկեցություն յուրաքանչյուրիս ընտանիքին։ Լավ եղեք, հիմա խոսքը հանձնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի սիսյանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին և ուրախ եմ ձեզ այսպիսի տրամադրությամբ տեսնելու համար։ Նույնպես ժողովուրդ ջան, շարունակելով պարոն Պապիկյանի խոսքը, ես ուզում եմ ասել հետևյալը, տեսեք, մենք ասում ենք ազատ, ժողովրդավար և այլն, և հիմա ուզում եմ ընդգծել, որ այդ ազատությունն ու ժողովրդավարությունը, այդ ինքնիշխանությունը Քավլիցի ամենևին չի նշանակում, չի վերաբերվում միայն այն քաղաքացիներին, ովքեր մտադիր են այս ընտրություններում քվյարկել իմ քայլը Դաշինքի օգտի։ Դա վերաբերվում է բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որևէ ընտրություն կատարում են իրենց ինքնուրույն, ինքնիշխան, ազատ որոշման համաձայն, ովքեր որևէ մեկին թույլ չեն տալիս, որ իրեն ասի, թե կամ պիտի, կամ որևէ ձևով փորձեն ուղորդեն։ Ընտրություններում ուղորդելու միայն մի ձև կա, միայն մի ձև կա, դա քարոզարշավն է, լսել քաղաքական գործիչներին, գուսակցություններին, ճանաչել նրանց և ի վերջո որոշել, թե ում օգտին է կուզում քվյարկել։ Ես նկատի ունեմ, որ հիմա մենք ըստ էության այսօր իշխանության կառավարության կարգավիճակում ենք, և ժողովրդավարություն ասելով մենք նկատի չունենք միայն այն, ինչ մեզ ձեռնտու է։ Երբ որ մենք ասում ենք ազատություն, դա նշանակում է, որ ազատություն բոլոր քաղաքացիների համար, նրանց համար, ովքեր մեզ հետ համաձայն են, և նրանց համար, ովքեր մեզ հետ համաձայն չեն։ Ես հիշեցի 2017 թվի խորհրդարանական ընտրությունները, բոլոր նրանց համար, ովքեր մտադիր են որևէ ապօրինի եղանակով Հայաստանի քաղաքացիների կամքը աղավաղելու փորձ անել։ Ես նկատի ունեմ բոլորին, կարող են լինել մարդիկ, ովքեր ապօրինի կերպով փորձեն իբր, այսպես ասած, արջի ծառայություն մատուցելու համար մեզ ձայն ապահովեն, իմ քայլը Դաշինքին։ Ես ասում եմ, իմ քայլը Դաշինքին մեզ ոչ մի հարամ ձայն պետք չի, ոչ մի, թող ոչ մեկ չփորձի մեզ ապօրինի ծառայություն մատուցել։ Այո, ճիշտ է։ Որովհետև նույնիսկ մի այդ եղանակով ստացված ձայնը կլինի նվաստացում մեզ համար, կլինի նվաստացում անձամբ ինձ համար, կլինի նվաստացում հեղափոխության համար, և մենք թույլ չպիտի տանք որևէ մեկը քաղաքացու կամքի վրա որևէ ապօրինի ազդեցություն ունենա։ Եվ ի ամբողջ գաղափարախոսությունը ցույց տալու համար ես ինչի հիշեցի այդ պատմությունը, մտքերով են ելնում, չէ՞, մեկ է ծռվում ես, գնում ես հասնում ես իրո։ Բոլորիս հետ։ Ինչի համար է սկսել ես պատմությունը։ 2017 թվականի ընտրությունից, խորհրդանական ընտրությունից անմիջապես հետո տեղի ունեցավ Երևանի ավագան ու քաղաքապետի ընտրությունը, ես քաղաքապետի թեկնածու էի, և Բակերով, երբ որ պտտվում էին, ես բարձրախոսով քաղաքացիներին դիմելով ասում էի, որ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր քվյարկել են մեր օգտին խորհրդանական ընտրություններում, բայց շարունակում էի, ասում էի, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև այն քաղաքացիներին, ովքեր քվյարկել են որևէ այլ ուժի օգտին, կապ չունի ում օգտի, բայց դա արել են բացառապես իրենց քաղաքացիական խղճի, քաղաքական հայացքների գիտակցության շրջանակներում, այսինքն դա իրենց որոշումն է։
ոչ թե ինչ-որ մեկից ընտրակաշարք են վերցրել, ոչ թե ինչ-որ մեկի հետ ինչ-որ ապօրինի գործարքի են գնացել։ Եվ ես այս ընտրություններում էլ եմ նույն բանը ասում։ Որովհետև ես կարծում եմ հիմա այս ասելիքը նույնիսկ այդքան հրատապ չի, որովհետև հույս ունեմ, որ Հայաստանի քաղաքացիները այս բանը բոլորիս համար պարզ է, որ Հայաստանի քաղաքացու ընտրության վրա որևէ ապօրինի ազդեցություն պետքա չլինի։ Քանի որ մեր հարգելի հայրենակիցը բարձրացրեց սահմանադրության հարցը, Ժորժ ջան, տեսեք, անկեղծ ասած, մենք մեր նախընտրական ծրագրում սահմանադրության գլոբալ փոփոխության մասին ոչ մի բան չեն գրել, որովհետև գիտեք ինչի չեն գրել, որովհետև տեսեք, այդ պրոբլեմը երկրում միշտ կա, որ սահմանադրություն փոխելը, պետական կառավարման համակարգ փոխելը պետք է ինքը արդարացված լինի։ Այսինքն պատկերացնում եք, ամեն ընտրությունից գանք մի հատ սահմանադրություն փոխենք, հիմա այս սահմանադրությունը ընդունվել է, ընդամենը սահմանադրությունը քանի ամիս է ուժի մեջ, 7 ամիս է ուժի մեջ, 7 ամիս։ Եկեք թողենք մի քիչ աշխատը, եթե տեսնենք, որ պետք է կառավարման խորհրդարանական համակարգը փոխել, հանրության շրջանում համոզմունք գտնելով վերադառնալ նախագահական համակարգի, իհարկե մենք կաշկանդված չենք, Ժողովուրդ ջան, եթե դուք դա ուզեք, մենք դա կանենք, մենք եթե դա համաձայն լինենք, կասենք, որ համաձայն ենք, համաձայն չլինենք, կասենք, որ չենք կանի, բայց սահմանադրության մեջ կան կետեր, որոնք պարտադիր կերպով կարծում եմ պետքա փոխել։ Օրինակ ինչ, օրինակ հիմա այսօր ասում է, որ ազգային ժողովի պատգամավոր այդ ինչ որտեղ հասկանալի է, եւ նախարար կարող են լինել միայն այն մարդիկ, ովքեր վերջին 4 տարում եղել են միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի և մշտապես բնակվել են Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ինչ խնդիր ունենք մենք այս ձևակերպման հետ, եթե պատգամավորի դեպքում այս մոտեցումը համարում ենք արդարացված, գործադիր իշխանության պարագայում կարծում ենք, որ սա որոշակի սահմանափակումներ է դնում սփյուռքի ներուժը Հայաստանի կառավարման համակարգում ներգրավելու համար։ Ես չգիտեմ, մենք պետք է մտածենք, որ նույնիսկ պատգամավորի դեպքում կարելի է մտածել այդպիսի բան, արժի անել փոխել, թե չփոխել։ Սա մի կոնկրետ թեմա է, որ այո, սահմանադրության մեջ մենք պետք է իմ կարծիքով անպայման վերանայենք։ Այսպիսի ուրիշ դրույթներ նույնպես կարող են լինել, բայց սովորաբար սահմանադրության անկյունակարը կառավարման համակարգն է, վարչապետական խորհրդանական կառավարում, թե նախագահական կառավարում։ Իդվի Միչայլոց շատ են ասում այս մասին, ես էլ եմ ժամանակին ասել, որ այս սահմանադրությունը սուպեր վարչապետական սահմանադրություն է, եւ մենք իհարկե շատ լուրջ քայլեր պետք է ձեռնարկենք, որպեսզի հակակշիռների եւ փոխզսպումների հստակ մեխանիզմ ունեն, որ մեր երկրում բռնապետություն եւ անձնիշխանություն հաստատելու բոլոր հնարավորությունները վերանան եւ սահմանափակվեն։ Բայց այս նպատակի հետևից գնալիս պետք է ուշադիր լինել մեկ ուրիշ հարցում։ Շատ կարևոր է չխախտել իշխանության ուղղաձիգ բուրգը, որովհետև երկիրը պետք է լինի կառավարելի։ Չի կարող, օրինակ, պետության մեջ լինել այնպես, որ հստակ չլինի ով է երկրի ղեկավարը։ Պատկերացնում եք, տենց բան, որ պարզ չլինի ով է երկրի, դա պոտենցիալ ճգնաժամ է, եւ դա անընդհատ ցնցումներ է։ Այո, պետք է այս սահմանադրությամբ պետք է հստակ է, որ երկրի ղեկավարը վարչապետն է, բայց ես համաձայն եմ, որ պետք է լինեն փող զսպումների եւ հակակշիռների մեխանիզմ, որպեսզի իշխանության տարբեր թևեր իրար կարողանան վերահսկել։ Եվ քանի որ այս սահմանադրությունը ձեր նախաձեռնությամբ անդրադարձ եղավ, ես էլի ուզում եմ վերադառնանք 2015 թվականին և 2014, 13, 12, ընդհանրապես շատ հարցնում են, ինչ ոնց եղավ, որ 2018-ի իշխանափոխությունը հեղափոխությունը իրականություն դարձավ։ Դրա պատճառներից մեկ այն է, Ժողովուրդ ջան, որ ես ինքս գիտեք 2007 թվականից ակտիվ քաղաքական գործունեություն եմ ծավալում և ընդդիմադիր քաղաքական գործունեություն եմ ծավալում և մասնակցել եմ ինքս շատ ակտիվ մի շարք քաղաքական պրոցեսների, որոնք ձախողվել են, այսինքն իշխանափոխություն ենք խոստացել, բայց չենք կարողացել անել։ Հիմա ոնց եղավ, որ 2018 թվականին
դա տեղի ունեցավ։ Դրա պատճառներից մեկն այն էր, որ կոնկրետ ես եւ իմ գործընկերները մենք շատ կարեւոր համարեցինք, որ մենք մեր սխալները հասկանանք։ Որտեղ եթե նույն բանը անդատանում ես ու չի ստացվում, նշանակում է դու ինչ-որ բան սխալ ես անում։ Եվ մենք եկանք, որոշակի սրբագրումներ արեցինք մեր բաների մեջ, մոտեցումների մեջ։ Առաջին սրբագրումը հետեւյալն էր։ Մենք ասում ենք, հիշում եք, մի ժամանակ կար տենց, թեժ գարուն, թեժ աշուն, թեժ ձմեր, թեժ ամառ, որ ընդդիմությունը մի ժամանակ ամեն շաբաթ կիրակի բաներ խոստանում, իշխանափոխություն էր խոստանում, մարդկանց կանչում էր հրապարակ, մարդիկ էլ ասում են, լավ, զալատար, աքերիք ամեն շաբաթ իշխանափոխություն եք անում, տենց էլ չի։ Մենք որոշեցինք առաջին այս գործելակերպից հրաժարվել։ Եվ սա հեշտ չէր իմ միջավայրից, որովհետև մենք երբ որ կանգ առանք, այսինքն կանգնեցինք վերլուծելու, այդ թեժ գարուն, թեժ ամառ, թեժ աշուն, թեժ ձմեռ տրամաբանությունը շարունակվում է, եւ ամեն անգամ ընդդիմադիր հարթակները մեզ կանչում էին, թե եկեք իշխանապահություն ենք անում, մենք էլ այս որոշման բերումով ասում ենք չենք գալի, որտեղ մենք ասում ենք մեկ մի անգամ պետք է ժողովրդին հրավիրենք իշխանապահության, ու հետ էլ եղավ, եղավ, չեղավ, ես օրինակ ինձ համար է դա եղա, ես հրապարակային էլ եմ ասել, ասենեմ, եթե ես հրավիրեցի եւ այդ իշխանափոխություն չեղա, ուրեմն ես քաղաքականության մեջ էլ անելու բան չունեմ, պետքա դուրս գամ քաղաքականությունից։ Եվ այս վճռական պահը սահմանադրությունից հիշեցի, ինչի հիշեցի սահմանադրություն։ Վճռական պահը 2015 թվի սահմանադրական հանրաքվեն էր։ Երբ որ էլի ողջ ընդդիմադիր քաղաքական դաշտը ըստ էության ասում էր, եկեք ես ոչ անենք, եւ ամբողջ քաղաքական process-ը կառուցենք այդ սահմանադրական հանրաքվեի շուրջ։ Մենք այդտեղ էլի շատ բարդություններ ունեցանք, բայց ասցինք, չէ, մենք չենք գալու այդ ճանապարհով, որովհետև նախ սահմանադրությունը, ես այդ ժամանակ հոդված գրեցի եւ այդ ժամանակ շատ այդ հոդվածի պատճառով շատ մեծ քննադատությունների արժանացա, երկու բան էի ասում։ Ասում եմ, սահմանադրությունը ինչ է լինի, նախ իշխանափոխությունը 15 թվին, այսինքն Սերժ Սարգսյանի վերարտադրությունը 15 թվին չի տեղի ունենալու, 18 թվին է տեղի ունենալու։ Եվ երկրորդն էլ, ասում էի, որ ուշադիր կարդակ այդ սահմանադրությունը։ Այս սահմանադրությունով կարող է շատ ավելի հեշտ է իշխանափոխություն անել, քան հին սահմանադրությունը։ Եվ այն ժամանակ շատեր կային, հա դուք իշխանափոխը ծախված եք, դուք Սերժի հետ եք համագործակցում եւ այլն, բայց արդյունքում եղավ այն, ինչ որ մենք ժամանակին կանխատեսում էինք։ Բայց ես հիմա սա ուղղակի Վանի համար չեմ ասում, ուղղակի այտենց որպես պատմական հուշ չեմ ասում։ Ես ուզում եմ այս տրամաբանությամբ խոսել մեր առաջիկա անելիքների մասին, մեր տնտեսական հեղափոխության մասին։ Եվ այն մասին, որ մենք ինչպես քաղաքական հեղափոխությունը տեղի ունեցավ հազարավոր մարդկանց մասնակցության ու ներգրավման պայմաններով, այնպես էլ տնտեսական հեղափոխությունը պետքա տեղի ունենա եւ մարդիկ զանգվածաբար պետքա դրան մասնակցեն։ Մասնակցեն մեր ծրագրի առանցքային դրույթը ինչա։ Երբ որ այն ժամանակ մենք ասում էինք, որ հեղափոխությունը տեղի կունենա այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները զանգվածաբար ոտքի կանգնեն եւ իրենց դիրքորոշում ասեն, բացարձակ խաղաղ եղանակով, ընդ որում էլ այդ հաջորդ մեծ բանավեճն էր, որ մենք ասում ենք բաց ձեռներով իշխանափոխությունը պիտի լինի, մեզ ձեռ էին առնում, մի մասը ձեռ էին առնում, մի մասն է ասում էր, դուք խաբում եք ժողովրդին, արյունով եկած արյունով էլ կգնա, սրանք չեն գնա, պետք է գյուլել, կրակել եւ այլն եւ այլն, եւ մենք ասում ենք, դրա կարիքը չկա։ Եվ մենք գիտենք, որ հնարավոր է անել առանց որևէ զոհի իշխանափոխություն։ Այո, ճիշտ է, արդարացված, շատերը չէին հավատում դրան, բայց կյանքը ապացուցեց, դուք ապացուցեցիք, որ դա հնարավոր է։ Որոնք տարվա ընթացքում ոչ մի անգամ թատրոն չեն գնում, ոչ մի անգամ դասական երաժշտության համերգ չեն գնում, ոչ մի անգամ թանգարան չեն գնում։ Եվ մենք ինչ արեցինք այս տարի։ Մենք պետական բյուջեից 2019 թվականի հատկացում ենք 400 միլիոն դրամ եւ ասում ենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր դպրոցական տարվա մեջ պետության բյուջեից մի անգամ պետք է գնա թատրոն, մի անգամ դասական երաժշտության համերգի, մի անգամ թանգարան։ Եվ 2019 թվականի բյուջեով նախատեսված է,
Եվ անպայման մեր բոլոր երեխեքը պետք է լինեն թատրոնում տարին պետության բյուջեի հաշվին կառավարության առնվազն մի անգամ, եթե հետո մի անգամ էլ համայնքապետարանը կուղարկի, ասենք շնորհակալություն համայնքապետին։ Եվ մեր երեխեքը պետք է մշակույթին շատ ուղիղ առնչվեն, որովհետև մշակույթը շատ կարևոր է։ Այդ ճիշտ գաղափար է, տեսեք, մենք հիմա օրինակ տեսեք, Գավառում բացվեց նոր կառույց, նոր թատրոն, նորակառույց թատրոն, եւ հիմա Գավառի թատրոնի համար եւ բանում են Կապանում թատրոն կա, Գորիսում էլ կա, հիմա ստեղ նաև տեսեք 400 միլիոն դրամով այս տարի փաստորեն այդ բոլոր մշակութային օջախների ֆինանսավորումը ավելացել է, բայց հետաքրքիր նրբությունը մենք այդ գումարը ոչ թե տալիս ենք այդ մշակութային օջախներին, մենք տալիս ենք երեխաներին, որպեսզի այդ մշակութային օջախները մտածեն, որ այնքան լավ ներկայացումներ պետք է դնեն, որ ասենք ենթադրենք մի խումբը մի դասարանը գնաց ներկայացումը տեսա, հետո գալու ասի, չէ՞ դուր եկավ այդ ներկայացումը, թե չէ, եթե դուր եկավ մյուս դասարաններն են հետևներից կգնա, եւ գումարը արդեն կստանա այն թատրոնը, որը առավել շատ երեխաներ կարողացեն ներգրավել։ Ես իհարկե հույս ունեմ եւ կհետևենք, որ այդ խնամի ծանոթ բարեկամ, որ տնորենի հետ բաներ անում, երեխեքի ժողովուրդ ջան, հույս ունեմ մենք այդ ճանապարհով չենք գնա, որովհետեւ դա կստացվի, որ էլի մենք բան այն բանի Չերնամիրդինի ասած խաչելիկա լուծի պալիչի դեսկա քսիկ դա եկեք դեպի չանը։ Եվ ես հույս ունեմ, որ նույնիսկ եթե բուք ու բորան լինի այդ օրը, դուք անպայման կանցնեք տնից ընտրական տեղամաս ընկած ճանապարհը, եւ դա կլինի ձեր անցած ճանապարհը, ձեր կարևոր ճանապարհը դեպի ազատ երջանիկ եւ հզոր Հայաստան, հանուն տնտեսական հեղափոխության, հանուն քաղաքացիական ազատության, հանուն ազատ եւ երջանիկ Հայաստանի։ Եվ վերջում ժողովուրդ ջան, դուք գիտեք, որ այս քարոզարշավի ընթացքում մի քանի անգամ ես հաճույքով ներկաների համար որևէ բանաստեղծություն եմ արտասանել նվիրված հայրենիքին, եւ ես, քանի որ գտնվում ենք Սիսանում, Համոսահայանի ծննդավայրում, ես ուզում եմ արտասանել նրա ամենահայտնի բանաստեղծություններից մեկը, որ մեկը չէ, Հայաստանը մի անգամ արտասանել եմ, հիմա ախր ես ինչպես ներքենամ գնալ, եվ այսպես Համոսահյան, ախր ես ինչպես ներքենամ գնալ, ախր ես ինչպես ներքենամ գնալ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկա, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական մոխրում սեփական հոգին խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական բախտից խռովել չկա, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրհնություն չկա, այսքան վաստակած հոգնություն չկա, ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև եւ արևի մեջ այսքան ձյուն չկա, ախր ուրիշ տեղ տեղահան եղած, եկած ու սերով արագած սարի ուսերին հենված սասնատուն չկա, ամեն մի քարի, ծառվի, ծակոսից իմ աչքերով, իմ աչքերին նայող մանկություն չկա, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ։ Շնորհակալ եմ, եւ ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում են եւ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը եւ խոնարհվում եմ բոլորին առաջ, եւ ամենակարևորը ժողովուրդ ջան, դու քո սիրելի Սիսիանցին է, դու քո և մեր ավանդական ծափերը
Զնավոճարողի հարկսին ամոզվում եմ խրկին փոքին ճանքներ Պարկուղին չերկելու բանալիս Ուս ելել եմ գնել եմ նմինս Եմ ձրկերս բարձ պարսել վեր Ոս դույսի մատնչողաց է մի պես